Ողջույն հարգելի հերթադիտողներ, ինչեպ էլ այսօր ծրագիրն է եթերում, եւ այսօր ես ուզում ձեզ առաջարկել մի շատ հետաքրքիր աղցանի պատրաստում, որը վիտամիններով հագեցած է լինելու, բավականին հետաքրքիր համային համադրություն է ունենալու, ըստ որ թուղթ եւ գրիչ պահեք ձեռքի տակ, որպեսզի գրանցեք բաղադրիչները, իսկ ես սկսեմ ինչ ենք անելու, հա, ի սկզբանե պետք է նախապատրաստենք երկու բաղադրիչ, որոնք մի փոքր տապակման կարիք ունեն։ Դա շամպինյոն տեսակի սունկն է, երկու հատիկ եմ օգտագործելու ու հաշվի առնելով մեր ընդհանուր բաղադրիչների քանակը եւ մեկ հատ գազար։ Հիմա կկտրատենք եւ շամպինյոնը, եւ գազարը ու կանցնենք առաջ։ Շամպինյոնը երկու մասի եմ բաժանում ու շերտատելու եմ, խոշոր շամպինյոն եմ օգտագործել, եթե ավելի մանրն եք օգտագործելու, նույնիսկ կարող եք ինձ միանգամից շերտատել, այլ չբաժանել երկու մասի։ Եվ անցնենք հիմա գազարին, որը 4 մասի են բաժանելու ու էլի շերտատեմ։ Հիմա այս երկու բաղադրիչները մի փոքր բուսայուղով տապակելու ենք, ընթացքում շատ քիչ աղով նաև կհամեմ։ Գրանցենք։ Այսպիսով սունկը եւ գազարը պատրաստ են, տեղափոխում ենք աղցանամանի մեջ եւ արդեն վրան կսկսենք ավելացնել մնացած բաղադրիչները։ Օրինակ, հաջորդ բաղադրիչը դա կարմիր լոբին է, արդեն եփված վիճակում եւ ես օգտագործել եմ մեր շատ ծերելի գործընկեր Մարանիկ ընկերության կողմից առաջարկվող կարմիր լոբին, բացի նրանից, որ այն հատընտիր է, այն նաեւ շատ արագ եփվում է եւ շատ համեղ է, բայց որ եթե չեք փորձել, անպայման ձեռք բերեք, փորձեք ու իսկապես որակից շատ գոհ կմնաք։ Այս պահի դրությամբ արդեն եփված վիճակում մոտ 1 բաժակ է, բայց բնականաբար չեփված վիճակում պատկերացնենք, չէ՞, որ կես բաժակի չափով է, նույնիսկ ավելի քիչ։ Լոբին եւ տապակած բանջարեղենը խառնում ենք իրար եւ առայժմ այսպես դնում ենք մի կողմի վրա, որտեղ հիմա կտրատելու ենք խոզապուխտը, մեզ մոտավորապես 3-4 կտոր խոզապուխտ է անհրաժեշտ, որը ես հիմա 2 մասի եմ բաժանելու եւ շերտատելու։ Ձողերով եմ կտրատում։ Վերացնում ենք աղացիչներին։ Այնուհետև օգտագործելու եմ 1 փոքրիկ սող, այսինքն սովորական դրամաչափերով կարող եք նույնիսկ կես սող օգտագործել։ Այնուհետև հաջորդ բաղադրիչը, որը շատ յուրահատուկ համ կփոխանցի մեր աղցանին, եթե նման համադրությամբ չեք պատրաստել, անպայման պատրաստեք, ես ձեզ վստահեցնում եմ, իսկապես շատ համեղ է։ Եվ դա պահածոյացված, մարինացված, կարմիր տակդեղն է, որը ես նույնպես հիմա կկտրատեմ։ Ընդհանուր առմամբ 1 ամբողջական, հա, տակդեղ է հարկավոր, բայց քանի որ սովորաբար մարինացված տարբերակով կամ կտրատված են լինում, կամ ոչ, իհարկե, մի խոսքով հաշվի առեք, որ 1 հատ է օգտագործվելու։ Կտրատեցինք, նույնպես ավելացնում ենք աղցանի բաղադրիչներին։ Հաջորդ բաղադրիչը, դա ընկույզն է, մի քանի հատիկ ընկույզ եմ օգտագործելու, որը էլ ավելի վառ կդարձնի մեր աղցանի համը, մոտապես 4 հատիկ։ Կարող եք քերել քերիչով, բայց կարող եք նաև կտրատել, որը ճաշակման ընթացքում շատ ժամանակ ավելի հաճելի է։
տրատելու, այլևս ոչինչ չունենք եւ անցնում ենք համեմունքներից։ Համեմունքներից օգտագործել եմ մի փոքր խմելի սունելի, որը հիմա կմոտեցնեմ։ Մի քիչ խառը չորացրած կանաչի։ Շատ քիչ աղ։ Սև պղպեղ։ Խառն ենք այս ամենը։ Եվ ինչ կարող ենք մատուցել, որովհետև մեր աղցանը արդեն պատրաստ է։ Եվ այսպես աղցանը տեղափոխել եմ աղցանամանի մեջ մատուցվող եւ ուզում եմ ձեզ սիրով եւ սրտանց մաղթել բարեախորժակ, շատ անուշ բույրով, շատ ախորժաբեր աղցան է։ Անպայման պատրաստեք, զարմացեք եւ զարմացրեք ձեր տան անդամներին ու հյուրերին։ Իսկ այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Կհանդիպենք վաղը։ Ցտեսություն։